Դե լավ, հաջողություններ խելքի։ Մենք եք մեր սարը հաղորդաշարի նկարնող խումբը զինված եկել է Տավուշի մարզի սահմանամերձ գյուղերից մեկը՝ Վարագավառ։ Բնակավայրը մեր աչքերով։ Վարագավանում մեր առաջին այցելության վայրը, ուր գնացինք, մի փոքրիկ արտադրամաս էր։ Վարդանը 2016 թվականից է արևածաղկի վերամշակմամբ զբաղվում։ Արտադրամասը մինչև իմ ստեղծելը, օգտագործելը իմ ընկերներն են օգտագործել։ Հետո ինչ-ինչ պայմաններում ինձ են տվել, ես սկսել եմ աշխատացնելու, ավելի կատարելագործել, նոր շուկան զարգացրել, ավելի ընդլայնել։ Զբաղվում ենք արևածաղկի արտադրությամբ, այսինքն բովում ենք արևածաղիկը, փաթեթավորում և արդեն վաճառում շուկայում խամուտներով։ Հումքը բերում ենք Կրասնադարից, Ուկրաինայից, դրսից։ Ունենք էլիտար, սովորական և հիմնականում մանր, ավելի մանր տեսակնա, բայց մեր շուկայում ավելի շատ սովոր են էլիտար, այսինքն բարձր մեծ կալիբր, մեծ չափերին և միջին սորտին, միջին չափը։ Այո, հա, ունենք աղով և առանց աղի, էլի նույն չափերն է։ Ստացված արտադրանքը հիմնականում իրացնում են Տավուշի մարզում, սակայն նպատակ ունեն ծավալներն ընդլայնել և ավելի մեծ իրացման շոկաներ գրավել։ Վարագավանում գործում է նաև Մասիս Տոբակոյի կանաչ թութունի մթերման արտադրամասը։ Հարկ է նկատել, որ այստեղ մեծ ծավալի աշխատանք է կատարվում Grand Holding-ի աջակցությամբ։ Այդ մասին մեզ պատմեցին նաև դպրոցում, որտեղ ստացված դրամական միջոցներով հենց իրենք ուսուցիչները տնօրենի գլխավորությամբ բարեկարգել էին կրթօջախը։ Ես ուղղակի ուզում եմ օգտվելով առիթից իմ երախտագիտությունը, շնորհակալությունը հայտնել պարոն Միքայել Վարդանյանին, ինքն էլ Վարդանյան Կարեն էլ երկու եղբայրներով, իրանք բարեգործական առումով շարունակում են իրանց երջանկահիշատակ բարի համբավը, այսպես ասեմ, շատ լավ մարդ էր պարոն Վարդանյանը, այսօր իրանգործն իրանց ավակներն են շարունակում, դպրոցի համար էլ պարոն Վարդանյանը, ես Միքայելին եմ մեկ երկու անգամ դիմել ու երկու անգամ էլ մերժում չի եղել։ Բարև ձեզ։ Բարի արև, բարի շա։ Գյուղում դպրոց շուտվանից ենք ունեցել, դեռևս 1840-50-ականներից։ Այդքան վաղ։ Հա, մեր եկեղեցին ունենք Վարագավանքը, նոր Գրիգոր արքեպիսկոպոս Մանուչարյանի ժամանակներից, ով մի ձեռքին խաչը, մի ձեռքին թուրը, այս Ղազախներ, Ղազախում այդ հրոսակախմբերի դեմ իրար 500 հեծյալներով դեռ պայքարում էր այդ ժամանակ, ունեցել ենք այդ ժամանակներից դպրոց։ Ճիշտ է, ժամանակ առ ժամանակ գործել է կանոնավոր, եկեղեցունքից ժամանակ առ ժամանակ չի գործել։ Հիմնականում երևի 1900-ականներից սկսած գյուղում տաներում բացվել դպրոցներ, դասարաններ, երեխաների կրթության գործով զբաղվող մարդիկ իրենց տներում են կազմակերպել դա, իսկ 30-ականներից մեր ներքևի 5 դպրոցն է պատրաստվել, 76-77 թվականներից է շահագործման հանձնվեց այս հրաշալի կրթօջախը, որը, ինչպես տեսնում եք, դարձյալ շատ հրաշալի վիճակը մա, վերանորոգվել է վերջին անգամ պետության միջոցներով 2009-10 թվականներին։ Պատերազմական գործողությունների ժամանակահատվածում մի օր անգամ պարապմունքները չի դադարել, Շամին մեզանից ընդհանեն ուղիղ գծով երևի 2-2.5 կիլոմետր է, ուղիղ նշանառությամբ այնտեղ իրանք կետ ունեն, խփում են դպրոցին, այնտեղ դպրոցի կարմիր սեպ կախարված, որ
հատուկ նշանակության օբյեկտների առումով քարտեզագրված, իրենց քարտեզների մեջ էր կա ու այս տարածքի վրա մի քանի անգամ արկեր են ուղարկել։ Ամբողջ այս ապակիները բանը ջարդվել, փշրվել են, բայց պարապմունքները կրկնում են մեկ օր անգամ չի դադարել։ Մապաստարան պատրաստեցինք դպրոցի են կողմում ու առաջին բաժակը, որ բարձրացրինք կառուցելուց հետո, որ նպատակին չծառայի, դա 94-ի հունվարին էր երևի թե, երբ շատ տակարևոտ եղանակ էր ու փառք Աստծո, մինչև հիմա ապաստարանը դեռ այս առումով պետք չի եկել, չի օգտագործել, ու տա Աստված, որ չօգտագործվել ընդհանրապես։ Վարագավանի Մհեր Մանուշարյանի անվան միջնակարգ դպրոցում սովորում է 69 աշակերտ։ Տնորեն Հայկ Գրիգորյանը տեղեկացրեց, որ ունեն 3 կոմպլեկտ դասարաններ եւ օրինակ 11-րդ եւ 12-րդ դասարաններում միայն աղջիկներ են սովորում։ Հայկ Գրիգորյանը հույս ունի ռոբոտաշինության դասարան հիմնել ու նաեւ մի քանի խմբակներ, որտիսի մեծանա աշակերտների զբաղվածության մակարդակը, հետաքրքրությունների սահմաններն ընդլայնվեն։ Տաղանդավոր երեխաները քիչ չեն, իսկ հնարավորությունները դեռ սահմանափակ են։ Գնանք ընդեր նստենք ու զուգցենք։ Ես Նոնա Աբրահամյանն եմ, սովորում եմ Տավուշի մարզի գյուղ Վարագավանի Մհեր Մանուչարյանի անվան միջնակարգ դպրոցի 12-րդ դասարանում։ Հիմնական առօրյաս գրեթե անցնում է դպրոցում։ Կողմնակի զբաղմունքներ այս պահին չունեմ, սակայն հետաքրքրությունները շատ են։ Արդեն երևի որոշել ես ինչ ուղությամբ գնալ, հա? Հա, որոշումը կայացված է, որոշել եմ դառնալ լրագրող։ Երբանից է այդ որոշումը կայացվել, ինչը ոգեշնչեց քեզ հենց լրագրություն ճյուղը ընտրել։ Որոշումը կայացրել եմ 2 տարի առաջ, ցանկությունը հասարակության մեջ առկա խնդիրների վերբարձրացումն է եւ հասարակության կրկին դատին հանձնելը, ինչպես նաև կոտրել այն կարծրատիպը, որ լրագրողները չեն կարող գրել ճիշտը կամ լրագրողների նպատակը այլ է, և փորձել լրագրողի անունը բարձր պահել։ Նոնա խորացված հայոց լեզու է ուսումնասիրում, անգլերենին ևս մեծ ուշադրություն է դարձնում, դպրոցն ավարտելուց հետո ցանկանում է ուսումը շարունակել Երևանում։ Իսկ հասնում ես գիրք կարդալ։ Իհարկե, դա պարտադիր անհրաժեշտություն է։ Ինչ գրականություն հիմնական։ Դե հիմնականը մեր հայ գրողներն են ուսումնասիրում, արտասահմանյան գրականությանը այդքան էլ ծանոթ չեմ։ Եթե քաղաքում ծնվեի, միգուցե այլ մասնագիտություն ընտրեի, ասաց Նոնան, բացատրելով, որ շատ է սիրում պարը կինոն։ Այստեղ հնարավորություն չունի զարգացնելու իր այդ ունակությունները, բայց միևնույն է, հպարտ է իր գյուղով եւ իր արմատներով։ Յուրաքանչյուրի ծննդավայրը իր համար հրաշալի է, բոլորից լավը, սակայն մեր գյուղը առանձնանալու շատ հատկանիշներ ունի, թե բնությունը, թե գյուղում առկա է ունենք եկեղեցի, վանք, որը մեզ համար շատ կարևոր արժեք է, և գյուղում մեծացող երեխայի հոգեբանությունը, աշխարհայացքը շատ տարբեր է լինում, թե բնակչությունը և յուրաքանչյուր ոլորտ, գյուղը շատ կարևոր դեր ունի, թե որտեղից ես դու ծնունդ դառնում և ուր ես գնում, ինչ էլ որ դառնաս, միշտ պետք է հիշես, թե որտեղից ծնունդ ես, որտեղից են արմատները։ Վարագավանի մանկապարտեզը դպրոցի նման բարեկարգ չէ, այստեղ դեռ փայտի վառարանով են ջերուցում սենյակը։ թվից Վարագավանում կա մանկապարտեզի, կառուցել են այս տիպային շենքը երկու խմբի համար, 70 հենց այս շենք, հա, տիպային մանկապարտեզի շենք։ Բայց այս պահին, որքան որ ես տեսնում, մի ընդհանրը մի փոքր մասն է օգտագործվում։ Հիմա ունենք մեկ խառը խումբ,
երեխա չլինելու պատճառով։ Այս պահին Վարագավանի մանկապարտեզ հաճախում է 13 երեխա։ Հարևանությամբ դպրոցի նախկին շենքն է։ Հենց դրա մոտ էլ հանդիպեցինք բնակավայրի վարչական ղեկավար Սամվել Եղիկյանին, որը պատմեց իրենց գյուղի մասին։ Մեր գյուղը բավականին հին պատմություն ունի, ավելի քան 3 դարյա եւ ավելի պատմություն ունի։ Սկզբում գյուղը հիմնադրված է եղել Հախում գետի աճապին, և անցյալ դարի ուրեմն սկզբներին, 1900-ական թվականների սկզբներին նոր տեղափոխվել է արդեն Հախում գետի ձախապ, անտարածած տարածքին ավելի մոտ։ Գյուղն էլ հենց այդպես էլ անվանել են, հա՞։ Գյուղը ուրեմն ունեցել է տարբեր անվանումներ, երբ աճ գյուղի գետի աճապին գտնվել է, այնտեղ կոչվել է նաև Շաքած քարա կոչվել, հետո Հախում է կոչվել, և միայն նոր ասենք համարյա 80-ական թվականների սկզբին, ավելի ճիշտ 1978 թվականից արդեն կոչվել է Վարագավան, քանի որ մեր գյուղում է գտնվում վանքային համալիր, նոր Վարագավանքը գտնվում է մեր գյուղում, հենց ի պատիվ այդ վանքի գյուղն էլ անվանվել է, վերանվանվել է Վարագավան։ Փոքր գյուղ է, որքան բնակիչ կա։ Ուրեմն գյուղում ունենք ընդամենը 221 տնտեսություն։ Եվ այդ ամենը 187 հարկի տակ։ Գյուղում ուրեմն հիմնականում զբաղմունքը գյուղատեսությամբ են զբաղվում, անասնապահություն և դաշտավարություն։ Հիմնական ուղղությունը։ Հիմնական ուղղությունը ուրեմն դաշտավարություն գյուղատեսության մեջ պտղաբուծություն, դաշտավարություն, ունենք խաղողի այգիներ, մոտ 45 հեկտար ունենք խաղողի այգիներ, և ժողովրդի հիմնական զբաղմունքը, ասենք, ավելի մեծ աշխատանք ծախսում են խաղողի այգիներում։ Ճիշտ է, որ այստեղի խաղողից շամպայն են լավ ստանում։ Այո, միանշանակ, ուրեմն հյուսիսարևելյան գոտու խաղողի հումքը շատ լավ հումք է ծառայում շամպայն գինիների արտադրության համար։ Սամվել Եղիկյանը նշեց, որ ժամանակին պահածոների գործարան են ունեցել։ Մոտ 5 տարի առաջ է այն դադարեցրել գործունեությունը, սակայն հիմա նորից վերաբացելու ծրագրեր կան։ Այստեղ լուծված են համարում խմելու ջրի գազիֆիկացման հարցերը, սակայն ոռոգման ներքին ցածն անմխիթար վիճակում է։ Վարագավանի վարչական ղեկավար Սամվել Եղիկյանը պատմեց նաև հայրենական մեծ պատերազմին և հայ-ադրբեջանական կռիվներին վարագավանցիների մասնակցության մասին։ Հայրենական պատերազմի մասնակիցներ մեր գյուղից եղել են, կա ուրեմն, որ զոհվել են, զոհվածների համար կա հուշարձան կոթող դպրոցի տարածքում, այո, բավականին մասնակիցներ եղել են, 100-ից ավել, մեր այս փոքր գյուղի համար 100-ից ավել մասնակից հայրենական պատերազմի եղել է, այո, ունեցել ենք ուրեմն արցախյան պատերազմում մասնակիցներ, ապրիլյան պատերազմում էլ ենք ունեցել մասնակիցներ, կոնկրետ ապրիլյանում 9 երիտասարդ, 9, այո, 9 երիտասարդ մասնակցել են այդ գործողություններին։ Այս համալիրը ժամանակին անվանել են Անապատ։ Երբ մոնղոլները Վասպուրականի հռչակավոր Վարագավանքն ավերել են, այնտեղից այստեղ են տեղափոխել Սուրբ Մասունքներ, և ի պատիվ Վարագավանքի այս համալիրն անվանել են Նոր Վարագավանք։ Վերջին տարիներին այստեղ շինարարական ու նորոգման մեծածավալ աշխատանքներ են իրականացվել, բայց այս հատվածը դեռ սպասում է նորոգման իր հերթին։
Գլուխ վերադառնալու ճանապարհին հանդիպեցինք շահ պարոն Մանուշարյանի հետ։ Նա իր միակ կովին էր բերել արածացնելու։ Անասուն ավեր ճրագեգործություն ա։ Ինչ եք մշակում։ Խաղող։ Հացատիկ։ Այսի սոնանա։ Շատ չունեմ, ես մատնա։ Ծախել եմ, կարիքների արել, հիմա պետք է արդեն կամաց շատացնեմ, որ նորից է նորից սկսվել։ Ազատարի շատ դեր կլավ էր, բացի թարապես խնձորը, տանձը, մրմոտ չի լիտա։ Տեղ ծաբանը դա չի լիմ։ Են ժամանակ նա կյալի, որ արսենք ծրտերն ընգնմա, մարդի պանին, արդեն սի ծաղկմա, որ հետո շուտ աստի կյանքան։ Ծաղկմա հետել կյալիսացին, սորդ տանում ու չի լիմ։ 75-ամյա շահ պարոն պապը հիշեց խորհրդային տարիները, երբ ինքը վարորդ է աշխատել, ապա բրիգադիր, հետո վարիչ։ Սկսել է աշխատել շատ վաղ տարիքից ու դեռ հանգստանալու միտք չունի։ 8-ը թորունը, 4-ը թորունը, նեմ եթե հարողջունս կների կարամբ ուրը տենամ։ Ես լավ պրոցեսի մասին պետք է խնդրեմ մի քիչ ներկայացնեք։ Այ գուցալ տանը ռուտես դեսնա փետեմ վարում զորի կաթմա ես մեխունը արաբոտից վարում եք, բայց ինչի՞ է լավ չի գնում գործը առաջ։ Եթե կրակը շատ ուժեղ լինի, հա, ընդի մի անգամ կծմա։ Լավ չի լինի, որ պետք է հանգիստ հայ դենդեղ նայի հետևը։ Դենդե Ստեղ ա կա։ Այդ վեդրոյ միջին որ կաթմա է դա։ Բայց լավ էլ գալիս է։ Հիմա տենամ կարող ուժեղացած լի։ Ուժեղացել է։ Չէ, լավ է։ Այսինքն պետքա կրակը մարմանդ լինի, հա, տենց ճիշտ հասկացա։ Արաղի վախտը կրակը պետք է մարմանդ լինի, որ թեժալնամ, համ վառմա։ Խմելուս զգմաս էլ վառացի հոտը։ Ջանիբեգ Եղիկյանը խաղողից էր օղիթորում, սակայն ասաց, որ վարագավանցիները նաև տանձից ու խնձորից են ստանում լավ օղի։ Եղիկյանները անասնապահությամբ են զբաղվում, մեծ ընտանիք ունեն։ Ծանոթացանք նաև Ջանիբեգ Եղիկյանի մոր 92 տարեկան Շախիկ տատի հետ։ Ինչ դիրել են ես տունը, հարսը, ինձ Եղիկյան ընկերը, ասը չուրեք Եղիկյան ջրի, ես իմ հոր, ալդը բրախի լեմ, բելի մինը հրցնում։ Դե ասել եմ ուեքի։ Ասացեք, բա ինչ ասացին։ Ասացին, ինչի դմաս ինչ կա, խելքը թու բարա, դու էլ կարապետ եմ չուս։ Ուերթի ջեմ, ես 10 բրլակար եմ բրձել, ինձ ռայկոմի քարտուղար հովակին է, բիրել աստի գրասնյակը, գրասնյակի քարտուղարատ է։ Շխատել եմ էտի, 5 տարի, 5 տարուց 7 հանել ատարը մանկապարտեզի եկտրել, նեծա տրել են իչատի։ Եվ այս թվին եմ եկել, 41 թիվն էր եպել, ես… Քանի տարեկան էի։ Ես 15 տարեկան էի, ես 26 թիվն եմ, եկելին ժողովրդով մեզ մեզ ուղմենությով, իմ հերանց տուն, ինձ նշան։ Եկան նշանեցին։ Հա, ես է չնի վեջ, ասացին աղջիկ ջան, դու մի օր մի տեղ դես չնար, խելքը թու պարա, է, առաղացա, է, ասացի չէ չէ, ես։ Սկզբում չէիք ուզում գայիք, հա, պաստորեն։ Պետղին։ Սերորը հերը լևոն Եղիկյանը դանալ էլ, հրևալություն մարդալ էլ։ Եկակ ես տուն, ասեցին ազգանունը պետքա փոխել։ Հա։ Էլ ինչեր ասեցին, որ պետքա այ հարց է կեկե, պետքա եսպես, եսպես, եսպես։ Մնք ինչ ուրաց, մնք աղջիկ ջան, դու պետքա լսեր։ Շախիկ տատը 2 որդի ունի 3 դուստր, ասաց երբեմն հիշողությունս դավաճանում է, բայց թոռների անունները 1 առ 1 գիտեր։ Ես իմ երեխանցը նստացրել եմ ասել,
լավ սվերեցեք, հետագա իմ ձեզ պետք դիճան։ Հետաքրքիր հիշողություններ էր պահպանել նաև իր ռուս հարսի մասին։ Վերթի ջան, այս քու եկա չմփին մատա, քու ետներին մատա, քու խելքին մատա, վերթին ստե հարցեր ես տալ։ Ես նրա չեմ մոռանալ, կյանքում, մահամեր ձել եմ, իմ գալյան ես չեմ մոռանալ։ Նիհատ, աղջիկ էր, մնացել էր մացած, եկել էր քշերով, հավորս դուս արել, հմբեր էր, ադին պետուխայա, այսքան հավերա, ուի եսը չի, սեմզտ կարադի հարմարվույ, իմ տղին ասը չի զավենջըն, հահա ասզնան, ուս կսել, հազերուն, գուսի, գուսի աներ, ասի, սեխիա գուսի, ասզ ռուսնիկը, գուսի, գուսի ենան, ձեզ գայդի, բուլի, բուլի չենան։ Հիմա ձեր տղան օղի է քաշում, օղի խմում եք էջ։ Որ տալիս է, մեկ, կում եմ անում, իմ մարդն է սվրցրել, սերուժը, հաց եմ սարքել, սեղան ընտրել կանչելը, շախոյ է հաց եմ կուտում, եկել եմ տղել, բարժակի տակին, մի ես կան չուրկը խմի, ասել եմ չէ, բա որ ես ստի խմում, ուրիշ տը խմում, ինձ կծաղրեն, ծաղրի չեն խմի, կզնվելը կում եմ արել խմի, ու ասել եմ ասել ճան, բողարը զբարել, պանչկը տհետի, խամը կսվել ես, ես բան որ կնեք եմ լել, եկել եմ, իմ մարդին տուն չունեց, ես կազարմա շինքը շինել ենք, տահը ձերս, լապատկեն ձերս, ղազման ձերս։ Միասին եք սարքել։ Հա, միասին, երկուս։ 92-ամյա շախիկ տատի անմիջական, պարզ ու միամիտ խոսքով տպավորված գնացինք Լամարա Մանուչարյանենց տուն։ Գորգագործության, կարպետագործության գաղտնիքները վերջերս է սերտել և շատ է կարևորում դրանք երեխաներին փոխանցելը, ազգային արժեքները նրանց հոգում կենդանի ու վառ պահելը։ Լամարա Մանուչարյանն իր աշակերտների հետ այդ օրը տանն էր պարապում, սակայն դպրոցում ևս դասավանդում է։ Դասընթացներն անցել ենք Բերդում, 1-2 ընթացքում, դա մեր վարպետները շատ լավ աղջիկներ էին, Մետաքսի ճանապարհով հանգույց հիմնադրամի ընկեր Գոհարը և Քրիստինեն, որ ամառվա ընթացքում գործեցինք, հավանեցին, հավաստագիրը ստացանք, մեդալներ ստացանք և ուզում ենք շարունակենք մեր գյուղում։ Համատեղում են և Կիրակնոյա դպրոցը, և երեխաների դասերը, և խմբակները, որպեսզի գյուղի կյանքը աշխուժանա երեխաների, երիտասարդների ավելի ճիշտ։ Կարոյան հագեցած։ Իհարկե, հագեցած լինի, իրանք ժամանակ չունենան ուրիշ բաներով զբաղվել, թող մեր արվեստը չնայեք, նկարչությունը իր մեջ պարունակում, գծագրությունը պարունակում, գրաֆիկա պարունակում, իրանք պետք է լավ հասկանան, որ ասենք խաղու պարտ չի պետք է, կատարած աշխատանքը լինի շատ մաքուր ու կոկիկ։ Ռազմագիտության, ինչպես նաև շախմատի ուսուցիչ Լեռնին Կարապետյանից դեռ դպրոցում էինք իրենց տուն գնալու հրավեր ստացել։ Արդեն մթնշաղ է, բայց գնանք նաև այնտեղ։ Ինձ թվում էր փոքր գյուղը շատ բան չի լինելու նկարանելու, բայց բավականին հագեցած շատ բան նկարեցինք։ Հիմա օրվա վերջում եկել ենք մի մարդուն, որին դպրոցում ենք հանդիպել։ Ուզում եմ ձեր զբաղվածությունը հասկանալ։ Դուք ոչ միայն դասավանդում եք ու ոչ միայն մի առարկա եք դասավանդում, այլ նաև գյուղատնտեսությամբ եք զբաղվում։ Մի փոքր խնդրում եմ պատմեք։ Հա, դե սա մարա 37 տարի է դպրոցում եմ աշխատում։ Ճիշտ է, կոմիտի բանի սովետական ժամանակաշրջանում հոգս չկար այդքան, բայց երբ որ արդեն աշխարհս փոխվեց, հոգսերը շատացան, երեխեքին ժամանակ փոքր էին, հասկացի մեծանալը, մտածում ենք երեխեքին սովորեցնելու համար գումար տնտեսել, որպեսզի կարողանանք երեխեքին իրենց նպատակին հասցնենք։ Հիմա Աստծուն փառք երեխեքին իրենց նպատակին ենք հասցրել։ Ես էլ աշխատում եմ դպրոցում, դպրոցից հետո, գործից հետո զբաղվում եմ գյուղատնտեսությամբ, ունենք խաղի այգիններ, ունեմ ներքևում արդեն նոր եմ ստեղծել դեղցի այգի եմ հիմնել և ցավ ուզում եմ, որ արդեն թզի
այն հիմնեմ։ Կարապետյանները նաև անասուն են պահում, մեկը մյուսին օգնում բոլոր հարցերում։ Երեկոյան երևի ամենահարմար սիրելի տեղ երևի այս անկյունն է, չէ՞, Վարանի կողմ։ Հա, ստեղ չեն գնում, ստեղ։ Չէ, Վարան մոտ որ ինքս շոք անում, չէ, ես գնում եմ այնտեղ հեռուստացույց միացնում կամ համակարգիչը միացնում, օրվա լուրեր, այդ բաները պետք է պարտադիր կարգով նայենք, որպեսզի դնանք աշ մեր ինչա կատարվում։ Իսկ Վարանի կողմ էս գեղեցիկ պատկերը երևի ձեր ձերքի գործն է։ Կասեք, ինչից է սկսում այս ուղակի այդպես այդ հում վիճակում այսպես ասած կախում եք, թե ինչ որ պրոցես կա ոնց։ Ծառեց փոքում ալերնիկը։ Ապրես, այ ես այդ ուզի հասնել այդ ասում, ծառից ես քաղում եմ, մնացածը իրա գործն է։ Ակրում եմ։ Հա։ Կախում եք ու այսպես միայն Վարանի։ Հա, եթե լինի արևը, ուժեղ լինի, հանում եմ դուրս, նորից երեկոյան արևի գնալուց հետո ես ներս եմ բերում։ Ահա։ Փեչի մոտ։ Նույնականում շատ երկար է տևում, բայց գալիս է ինք իրան ժամանակին արդեն։ Մոտավորապես ինչքան է տևում այդ պրոցեսը, ոչ թե չի դառնում։ Մինչև դառնա։ Եթե տակությունը մինչև 10-20 օր միամս։ Համարա տևում է այդքան։ Իսկ մենք սպիտակ գույնը մեզ ոպա։ Սպիտակ գույնը լինում է, որ մտցնում ես ալուրի մեջ հանում, բայց ես քանի տարի է չեմ անում, այտենց ինքն իրան քաղցրությունը դուրս է գալի։ Իր միջի շաքարային մասը դուրս է գալիս, էլ կարիք չի լինում, էլի լցնես։ Որ լավ չորանում արդեն ինքը սպիտակում է, կամ անսկավազ մենի սպիտակում է։ Շաքարային մասը։ Նմար թե կամ շաքարի փոշի են։ Անանում շաքարի փոշի մեջ եմ մցնում անամ։ Ահա։ Մարդ կարծենք ալյուրի մեջն եմ մցնում անում, դե հիմնականում, բայց ամեն ինչը բնական ենք։ Ահա։ Մենք որ մենք ենք օգտագործում վաճառքի ոչ մի բան չենք անում, դրա համար չես կարող ալյուրի մեջ մցնել։ Հանգիստ նստես։ Ահա։ Այդ գյուղի չարչարանքը ամեն ինչից ուզում ես օգտվես։ Այն թորնիկները, որ գալիս են, պետք է ավազելով ինչ ուզեն, դու չասես, ես ինչը չկա, պետք է անպայման մատուցես երեխեքին։ Ես որ բանակից եկել եմ, հերս եղել է 50 տարեկան։ Ես ասել եմ երևի հերս շատ մեծ մարդ արդեն, այդ ձևով եմ իմացել, որ ծնողին արդեն մենակ թոնել չի կարելի։ Պետք է դու ծնողի մոտ մնաս, ծնողին պահես, միայնակ տղա ես, մնաս ծնողի մոտ։ Դե մնացել ենք, հիմա ասենք գյուղում, ես չեմ փոշմանում, որ գյուղում եմ մնացել։ Հետո ամուսնացել եմ, ունեցել եմ 4 աղջիկ երեխա։ 4-ն էլ իրենց նպատակին եմ հասցրել։ Զավակներին դասյարակել են սեփական օրինակով։ Ասացին երեխան ինչ տեսնի, այն էլ կսովորի։ Վերջում, քանի որ ձեր համեղ կերակուրների մասին խոսեցինք ու դուք հիմա մեզ պատրաստում եք հյուրասիրել, Վարանի վրա ինչ ճաշ է դրված։ Բադեմ սարքեր կարտոշկով, որպես հյուրասիրը։ Տնական պահած պատը։ Տնական։ Իսկ մնացածը սեղանի վրա, ինչ որ տեսնես, լրիվ ին պատրաստածն է մեր բնական ամեն ինչը։ Սահմանն ամուր է նաև այսպիսի մարդկանցով։ Կանդիպենք մեկ շաբաթից։